Կրթական գերատեսչությունը հուլիսի 22-ից կմեկնարկի Սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման դասերը, այս անգամ կրկին առցանց ձևաչափով։ Հայտերի ընդունման փուլն արդեն ավարտվել է, մեկ ամսյա դասընթացներին կմասնակցեն աշխարհի տարբեր երկրների հայկական գաղթօջախներում դասավանդող մանկավարժները։ 430 դիմորդ ունենք այս տարի, աշխարհագրությունը Ավստրալիայից մինչև ԱՄՆ, այդքանից կընտրենք 140-160 ուսուցչի, որոնց հետ կաշխատենք վերապատրաստումների ժամանակ։ Վերապատրաստումն իրականացվելու է 7 ծրագրով՝ ուսուցում մանկապարտեզներում, ուսուցում մեկօրյա դպրոցում, հայերենի տարական ուսուցում ամենօրյա դպրոցում, հայոց լեզվի և գրականության դասավանդում։ Այս տարի առաջին անգամ վերապատրաստման դասընթացներ կիրականացվեն նաև տնօրենների համար։ Մեկ այլ նորարարությունն էլ այն է, որ առաջին անգամ խմբերում առանձնացվել են հայոց պատմությունն ու հայ մշակույթի պատմությունն ու արվեստը։ Նախկինում սա մեկ ծրագրով էր ներկայացվում։ Խնդիրը շատ պարզ է, այսինքն ուժեղացնել հայկական կրթությունը այս կամ այն բաղադրիչով, որպեսզի իրենք և ունենան թարմացված գիտելիքներ և նաև հնարավորություն ստանան հայերեն լեզվով հաղորդակից դառնան ժամանակակից հմտություններին և տեխնոլոգիաներին կրթական համակարգում և դրանով իսկ նպաստենք հայկական կրթության որակի բարձրացմանը Սփյուռքում։ Երկրորդ տարին է վերապատրաստման գործը մրցութային կարգով վստահվում է մասնավորին։ Նախկինում դա անում էր Կրթության ազգային ինստիտուտը։ Ֆիչեր կազմակերպությունն այս տարի գործին ներգրավել է 40-ից ավելի վերապատրաստողների, կրթության ու գիտության ոլորտի այն ներկայացուցիչներին, որոնք իրենց պրակտիկ գիտելիքներով կիրազեկեն օտարության մեջ հայապահպանությամբ զբաղվող ուսուցիչներին։ Հայաստանից հարաբերում ենք լավագույն մասնագետներին, ենթադրենք ներառական կրթության վերաբերյալ, Հայաստանի պատմության վերաբերյալ, Հայաստանի մշակույթի վերաբերյալ, և այդ մասնագետները ներկայացնում են, թե Հայաստանում արդի իրականության մեջ լավագույն մոտեցումները որն են դասավանդման համար։ Բացի գիտելիքներ ու հմտություններ ձեռք բերելուց, սա Սփյուռքահայ ուսուցիչների համար լավ հնարավորություն է նախարարության հետ կապի մեջ լինելու և կրթական նոր տենդեսներին ծանոթանալու համար։ Խնդիր ունենք թվայնացնելու Սփյուռքի մեր կրթական հաստատությունները, դա վերաբերում է և դա կհեշտացնի մեր իրենց աջակցությունը Հայաստանից տրամադրվող մեր նախարարության կողմից, ի դեմս և դասագրքերի տրամադրման և վերապատրաստումների կազմակերպման։ Այս տարի վերապատրաստման համար նախարարությունը 6.5 միլիոն դրամ է հատկացրել, այստեղ նկատում են, սա հերթական վերապատրաստման ծրագիրը չէ, այլ Հայաստանը Սփյուռքին կապող կարևոր օղակ։ Քրիստինե Ոսկանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։